Իրանցիների համար ողբերգական եղավ ոչ միայն գեներալ Սոլեյմանի իսպանությունը, այլև հուղարկավորությունը։ Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հատուկ ստորաբաժանման հրամանատար իսպանությանը հաջորդեցին նոր զոհեր ու նոր վիրավորներ։ Վերջին տվյալներով 40 մարդ է զոհվել, 200-ից ավելին վիրավորվել գեներալի հուղարկավորության ժամանակ սկսված հրմշտոցից։ Մենք հուղարկավորության վայրում էինք, երբ մի քանիսն ուժեղ հարվածներով այս ու այն կողմ հրեցին մեզ։ Ես ստիպված էի փախչել, բայց դա էլ չօգնեց։ Ինչ-որ մեկը հեծանիվով ոտքիս վրա քշեց ու ոտքս կոտրվեց։ Մենք մեր կյանքը կտանք գեներալ Սուլեյմանի համար, վրեժխնդիր ենք լինելու։ Մի խեղճ կին իր 10 տարեկան աղջկա հետ վազում էր։ Ես ուզում էի պաշտպանել նրանց, բայց հանկարծ այնպես հրեցին, որ ես էլ կինն էլ աղջիկն էլ գետնին ընկանք։ Հազիվ էի գլուխս պահում, որ չտրորեն։ Երբ կարողացա վեր կենալ, մայրն ու իր աղջիկն արդեն մահացած էին։ Հունվարի 3-ին սպանված Սոլեյմանին հուղարկավորել են իր հայրենի քաղաքում, Իրանի հարավարևելքում գտնվող Քերմանում։ 62 տարեկան գեներալի վերջին հրաժեշտի արարողությանը մասնակցել է մոտ 1 միլիոն իրանցի, յուրաքանչյուրը վրեժի մեծ ծարավով։ Գեներալի լուսանկարները երկրում ամենուր են՝ Սևասկեզ քաղաքացիների պաստառների վրա, շենքերի պատերին։ ԱՄՆ-ն ապագա չունի այս տարածաշրջանում։ Դա կլինի մեր սիրելի Ղասեմ Սոլեյմանի զոհաբերության արդյունքը։ Միացյալ Նահանգների արտաքսումն այս երկրից կլինի մեր վրեժխնդրությունը։ Իրանի խորհրդարանը միաձայն օրինագիծ է ընդունել, որով Ահաբեկիչ է համարում գեներալ Սոլեյմանի իսպանության հետ կապված բոլոր անձանց։ ԱՄՆ-ն հետ չի մնում։ Թրամփը ևս 3000 զինծառայող է ուղարկել մերձավոր արևելք։ Միացյալ Նահանգներում եւ տարբեր երկրներում ամերիկյան դեսպանատներում ուժեղացված է անվտանգությունը։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։